Formica Production nel Kajetsnu. Ադրբեջանական երաժշտություն։ Ահ, կյանքս, դու կյանքս։ Մեր սիրումես։ Ո՞վ քաք յամանես։ Չէ, հա։ Կանդի։ Երևանում կա գեյ արձան։ Գեյ արձանը նանը դրել։ У тебя было детство. Вау! Что мы делаем? Эм карарина это апурме. Правильно балуемся. Пастер ունեն մարդիկ, որ ադրբեջանցի է, սայատնման։ Դու ինչ ես հաշում քուել քիրոջ հերանիցան։ Ահա եւ վերջ։ Մենք հաղթեցինք պատերազմում, սակայն պարզվում է պարտվեցինք։